Vidin rastiş ka yogurt emarel yev sen doli jeleya meç onlar nasi hadi gelir. Gidel im hamar. Ya hamu va çokuş. Amu? Ya hamu va hele gül xobare. Սուրճ եմ վայելում այս ժելեով, տեսեք ինչ լավնա, սկեսուրս է մամայիս նվիրել, ու սկեսուրս է ունի իրանց տաննել եմ այդ բաժակով, խմել չգիտեմ տեսել եք, թե չէ, շատ համովեր է ժելեն էլ իդել։ Դավիդ, այդ դավ, ինչի համար ես գորում, դավ, մի հատ հելի քայլի, թող բոլորը քեզ տեսնեն քայլելուց։ Բարև ես անում։ Դե արի մաման, արի մաման, արի։ Այո դեմ քեզ, կոմոց, արի։ Ինչու ենք մենք սպիտակ շորով ծածկել մեր լեմնի ծառը, քանի որ Դավիդը քանդում է հողը։ Չէ դավ։ Անձրևային մեր հրաշք օր է այսօր։ Այո, մենք եկել ենք Ֆոնսի կանոց։ Ես Ինեսը, Իլյան, Դավիդը ու մամային։ Մամային բարձրից չտենակ, իրանց ընթացքում տենցս կամերան տանել վերելուց ոնց է լինի կտենակ։ Այո, մենք արդեն երիցաններում ենք, ինչպես հասկացել եք երիցանների Պոնչիկանոսը ես սիրում եմ, դրա համար մենք շուտ ենք գալիս, որտեղ ես մի քիչ քաղցր շատ եմ սիրում։ Ցավոք սրտի, նենց լավն է, ամենա լավն է երևի։ Այո, վերջ գնանք համուղություններ վերցնենք, ձեր ցից կտամ, ձեր ախորժակը կբացեմ, դուք էլ կգաք երիցաններ։ Տեսեք ինչ համուղություններ ունենք այստեղ։ Մի հատ էս ծիլյագայն է եք խիտքում, մամի հատ կամ հատ շատ հոգոյ տեսնել մարցուստ էս որ ինձ թայլի մեջ ես, այս իր տղամաս թուկ է, մի ես բուջուրիկ ու կարմիր կուրտկա եմ հաք է ես որ ես։ Անձրև չի գալի, բայց այնքան հաճելի եղանակա, ոչ ցուրտ է, ոչ տաք։ Այս պոպոից էի վերցրել Դավիդի քայլակրող։ Դեք Արտուր, ինչ համովություն է սարքել, որ ես ու ինքը ճաշենք, Դավիդը հազիվ քնել է, մենք էլ ուզում ենք վայելենք, օյ, ինչ պատահեց քեզ Հավիկ։ Նայք ոնց է Դավիդը քսում կոպեկները կասը, մի հատ 500 դրամ արդեն գցել է, վերցրու դա։ Եմ մամայի ձերից եկա, ըհան, դե թող, օպա։ Վերցրու դա։ Մի հատ, մի հատ, դա մի հատ, մի հատ է վերցրու։ Մի հատ, մի հատ։
Չէ ուղիղ բանի ուղիղ Չեղով չի լինում Օպերի Ծերը պահում Միշտված ընգա Անես մեկը, անես մեկը Չէ թո բռնի է մեկը քցի, քցի Քցի դավայ Օպա Օպերիս Օպա Վերցրու Opa. Opri, çapik. Çapara dedi. Dav mi açap? Hay pa çavel çıka. Այսենց կասենք հավաքում ու պարոն Դավիթը մեծ բավականություն է ստանում կասը կոպեկները գցելուց. Մենակ 500 դրամ ենք հավաքում ու 200 բացելուց անպայման ձեզ ցույց կտանք ու ցենք լավ կասա չի բացում ոչ մի կերպ. Օրտուրիս ի՞նչ հա այս կասի վրա. Ես Դավիթի ծնունդին բանն է նվիրել Այդ թամադան է նվիրել ինչ-որ մեկին Իսկ ինչ-որ մեկը թողել է սեղանի վրա Մենք էլ տուն ենք, նայեք էստեղ 100 դրամանոց կա մի հատ Մենք ուզում է հետ էլ գցի կոպե Չէ, ճակ, բասի ուրիշը բերեմ գցենք Մենք մի հատ էստեղ էլ կաս ունենք, որ բանալիներ բանն ենք կախում Այս մի քիչ բարձր է, դրա համար ես ինձ կհանեմ Արդ բռնի կասը դա վերցրու կոպեկը էսի բացվում է դուրս է էլի գալ դեքցի դա հա դու ստենդեղ ես ուզում գցե ապրի դիշ գիչից իմ հատ 100 դրամ էլ ենք գցել ստեղ փորձնական սենց տակից բացովի է Մարիամն ու Կորունն էին մեզ նվիրել սենց հանգրվանելա ռում տուր անելու ժամանակ դեզ ամենի ցույց կտամ ու կպատմեմ բաժակն ձեզ ուզում ցույց տանանք ես իմ քոլեջի կուրսեցիները գնել են դեռ չեն գնել նվիրել են ծնունդիս ասենց վրայի նկարը ես եմ արտում ենք Միքիս դնենք թորմնը Միջով թորմվել է Այստեղ դա ես կապուչինո ունենք Միրքեր ունենք Սերկեֆիլ Շատ օգտակար Եվ սկսել եմ գործել Դավիթիս գլխարկը Չգիտեմ ձեզ ասել եմ թե չէ Բայց Դավիթի ձմեռային գլխարկը Ես եմ գործելու շարֆիկի հետ Կամբինիզոններ շուտով ձեզ ցույց կտամ որը որ գնել ենք Եվ սապոգները ցույց կտամ ձեզ Վերջացնեմ անպայման պատրաստի վիճակը ցույց կտամ Ու նաև ունենք նակլեյկաներ են վերցրել Հարթուկով կպնում են Այդպիսի հետաքրքիր բաներ են վերցրել Որ կպցնեն գլխարկի ու շարֆիկի վրա Ի խոսքով ես եւ Արտ վայելում ենք երեկոն Եթե դուք էլ եք ինչ-որ բան ուտում կամ խմում, ձեզ բարյախառ մեկ ենք նախթում, ինչպես նայում ես։